Շնորհակալություն մեր հերոսներին, նրանցից յուրաքանչյուրի առջև իհարկե մենք խոնարհվում ենք ու շնորհակալ ենք ու նրանց հիշելու ենք անուն առանուն։ Մեր եթերում Ազատավան համայնքի անմահ հերոսներն են։ Մարկարյան Դավիթ, Եղազարյան Պավլիկ, Հովանիսյան Ազատ, Արտաշատ քաղաքի Ազատավան համայնքի անմահ հերոսներն են, ովքեր չխնայեցին անգամ ամենաթանկը, իրենց կյանքը հանուն հայրենիքի։ Երեք զոհ ունենք մեր համայնքում, Սաղել Հզոր տղաներն հարգալից, անգութ պատերազմը տարավ մեր հերոսներին, հերոս են, իրանք մնացին հերոս, մնացին մեր սրտերում, մենք երբեք չենք մոռանում։ Օրինակելի աշակերտներ, Մարկարյան Դավիթը 2 ամիս առաջ իր դպրոցը վերջացրել, որից հետո զորակոչվեց և հերոսաբար ընկավ։ Պավլիկը նույնպես օրինակելի աշակերտ, և լավ մարդիկ, և լավ ընտանիքի երեխաներ էին։ Դավիթ Մարկարյանը կդառնար 19 տարեկան, տան կրտսերն ու միակ որդին հայրիկի օգնականներ, թե ութի կունքը։ Միշտ ասում էր, պապ, դու շատ ես աշխատել, հերիքա, քեզ լավ պահի։ Այդ համգամ ասում էր, դու այդքան չես աշխատի, պապ ջան, ասում էր, ինքը ասում էր, ես մի հատ այնպես բան պատի անել, որ իմ անունը գրվի, իմ անունը գրվի, ես փոքրուց ասում էր։ Ամեն գնով ծառայության մեկնած Դավիթը կյանքը զոհեց պատերազմի հենց առաջին օրը, այնինչ ուներ հնարավորություն զինվորական ծառայությունից հրաժարվելու տարբերակ։ Ռուսաստանում էմիգրացիոնով ազնագիր էր ստացել, ասի Դավիթ ջան, այդ հանք Ռուսաստան ասես, պապ չէ, ես Հայաստան եմ սիրում, ես պետք է Հայաստան ապրեմ, ասեմ այդ հանք ընդ ասես չէ, ես Հայաստանից ուրիշ տեղ չեմ գնա։ Ուզում ես ընդ է տանեմ տղա ջան, ծառայ, ասում ա չէ պապ, եթե Մարշալ Բաղրամյանը չկրվեր, հերոս կլիներ, ասեց, ես էլ եմ այդ հալու ծառայ։ Պատերազմի դաշտի տարբեր խրամատներում կյանքու մահվան կռիվ էին տալիս նաև Պավլիկ Եղիազարյանն ու եղբայրը, որոնք ես եմ ծրագրով հայրենիքը պետք է պաշտպանեին 3 տարի։ Ցավոք, տուն վերադարձավ եղբայրներից միայն մեկը։ Նա միշտ էլ հայրենասեր, միշտ էլ հայրենիքի մասին մտածող, երբ որ եղավ 3 տարի ժամանակ, ես իմ կողմից ես չէի ասում մի գնա, ասի ոնց ուզում ես ասես շարժվի, նա ասաց, ով չէ տուն, վախում են, ես 3 տարի պտետամ, ասեմ բալաս, կարող ասեմ փողի, ասես ինձ փողնել պեջի, բայց ես իմ ծառայությունը կշարունակեմ, վերջում խոսացել եմ հոկտեմբերի 7-ին, դրանց հետո զանգել է, խոսակցություն չեղը, երևի մինչև, երևի ամիսներ սպասել եմ, ամեն տեղ էլ գնացել եմ, ոնց որ մյուս ծնողները։ Ազատավան համայնքի մյուս հերոսը Ազատ Հովանիսյանը կոչումով լեյտենանտ էր, ով ինքնակամ ընտրել էր ծառայությունն անցնել Արցախի Մեխակավան շրջանում։ 29 օր շարունակ լեյտենանտ Հովանիսյանը կենաց մահու կռիվ է տվել, կատարել մարտական խնդիրը, փրկելով իր զինվորներին ու ընկերներին։ Ազատ ինքը մեր գյուղացի էր, ճիշտ է, մեր դպրոցում չի սովորել, սովորում է փոքր եղբայրը, ընտանիքը շատ լավ ընտանիք, ազգանվեր երիտասարդ, որ իրեն նվիրեց հայրենիքին և սպա էր։ Հերոս տղաներին ամեն պահ են հիշում, իսկ հերոսության անմահ վկայությունն արդեն նաև դպրոցի բակում տեղադրված հուշաքարն է, որպես քաջության, հայրենասիրության ու անձնազոհության օրինակ սերունդների համար։ Աննա Գարեգինյան, Սերգեյ Ղազարյան, Առավոտը Շանթում։ Եվ բանից պարզվեց, ինչ դժվար բան է հայ լինելը, որովհետև և ուրախությունը և տխրությունը համատեղ քայլում են քեզ հետ։ Եվ ողջ ընթացքում մեր կյանքի ընթացքում ենք և ուրախ և տխուր մեղեդիներ ենք լսում, բայց և ուրախ և տխուր մեղեդու սկիզբը լռությունն է, լռություն լսել է պետք, իսկ լռության մեջ նրանք են, տղեք շնորհակալ ենք, շնորհակալ ենք անուն առանուն, շնորհակալ ենք, որ դուք կաք, որ ձեր շնորհիվ կանգնում ենք։
Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։